Երազանքների ամիս Հայ Բիզնես Բանկում։ Ներդրեք ժամկետային ավանդ կամ ձեռք բերեք պլաստիկ քարտ եւ դարձեք երազանքների ամսվա ընթացքում Հայ Բիզնես Բանկի կողմից գարնանային տոների կապակցությամբ անցկացվող ակցիայի մասնակից, որով դուք հնարավորություն կունենաք լրացնել երազանքների թերթիկը եւ հնարավոր է որ ընտրվի հենց ձեր ցանկությունը։ Ցանկությունները գրում են բոլորը, նվիրվում են կանանց եւ կատարվում են Հայ Բիզնես Բանկի կողմից։ Ակցիան գործում է սուրբ թվականի մարտի 8-ից մինչեւ ապրիլի 7-ը։ Շտապ դառնալ երազանքների ամսվա հաջողակներից մեկը։ Հայ Բիզնես Բանկ, ապագայի հուսալի ճանապարհ։